Oğurcan, ներքևներից էլ ես ակադեմիայի դիմացից, ես կողքերից, վերևից, բոլորդ հավաքվեք ես կողմի վրա, առաջացեք մի քիչ, առաջացեք, որպեսզի լսել, որտեղ բակային հատվածներից, առաջացեք խնդրում եմ, կենտրոնացեք ես հատվածում, որպեսզի մեր ասելիքները հստակ լինեն. Ուրեմն ըստ հիմա ճշտված չէ, բայց ըստ տվյալների մոտ 100 հոգի բերման են ենթարկել ապօրինի կերպով, որպես այդ մարդը ճողոպրի են ճանապարով, սովոր է ճողոպրելու, բերման են ենթարկել, հիմա մեր օրինական պահանջն է լինելու այս ճանապարհը բացել, որպեսի գնանք հասնենք այնտեղ։ Հավաքվեք բոլոր ժողովուրդը, որ ձայնը հասանելի լինի, լսեք, դեռ մի քիչ էլ կսպասենք, ես հիմա կիջնեմ ներքևը, ամեն դեպքում դուք հավաքվեք, ինքնակազմակերպվեք,